Կրոնական միջազգային ազատության ԱՄՆ հանձնաժողովը վերջերս թարմացրել է 2020 թվականի Ադրբեջանում կրոնական ազատությունների մասին զեկույցը, կրկին հորդորելով ԱՄՆ պետքարտուղարությանը ներառել Ադրբեջանը պետքարտուղարության հատուկ հսկողության ցուցակում կրոնական ազատությունների ոտնահարման պատճառով։ Այսօր Ադրբեջանում այդ միտումն ավելի դրական է, բայց երկիրը չի համապատասխանում դեռևս կրոնական ազատությունների միջազգային չափանիշներին։ Զեկույցում արձանագրվում է որոշակի առաջընթաց վերջին տարիներին Ադրբեջանում կրոնական ազատությունների պաշտպանության հարցում, ներառյալ կրոնական համայնքների դեմ իրավապահների ռեյդերի դադարեցումն ու կրոնական միջակայք ակտիվիստների ազատ արձակումը։ Հավանաբար վերջին մեկ տարվա ընթացքում չափազանց կարևոր աչքի ընկած երևույթներից է այն, որ դադարեցվել են ռեյդերը եկեղեցիների դեմ, այլևս չեն փակվում այն հաստատությունները, որտեղ աղոթքներ են անցկացվում։ Այդուհանդերձ հանձնաժողովն արձանագրում է Ադրբեջանում կրոնական ազատության հետ կապված իրավիճակը շարունակում է մնալ խնդրահարույց, մասնավորապես կրոնական ազատությունների մասին 2009 թվականի օրենքի պատճառով, չնայած հանձնաժողովի բազմաթիվ պնդումներին իշխանությունները չեն ձգտում վերանայել այն։ Եթե նրանք համապատասխանեցնեն 2009 թվականի իրենց օրենքը միջազգային չափանիշներին և հետևեն դրան, ապա անկասկած կարող են հավակնել, որ դուրս կբերվեն հատուկ ցուցակից։ Ավելված զեկույցն անդրադարձել է նաև Ղարաբաղյան վերջին պատերազմի ընթացքում եկեղեցիների ու կրոնական պատմամշակութային կոթողների ռմբակոծումներին ու վանդալիզմի դեպքերին։ Ցավոք, երկու կողմերն էլ մեղավոր են նման գործողություններում, նրանք միմյանց մեղադրում են գերեզմանատների քանդման, կրոնական աղոթատեղիների և կրոնական սրբավայրերի վանդալիզմի մեջ։ Ըստ հավելված զեկույցի, Երակոմ զինադադարը մտահոգություններ առաջացրեց Ադրբեջանի անցած տարածքներում եկեղեցիների, վանքերի, տապանաքարերի և այլ սրբավայրերի պաշտպանության վերաբերյալ։ Այն նշում է, որ նախագահ Ալիևը հավաստիացրել է Ռուսաստանի նախագահ Պուտինին, որ այդ տարածքներում քրիստոնեական սրբավայրերը կպահպանվեն, սակայն պատմական որոշ կոթողներ, որոնցից է Հադրութում գտնվող հայկական եկեղեցի մոտ գերեզմանոցը, ենթարկվել են վանդալիզմի։ Մեր հավելված զեկույցում նշվում է Ադրբեջանը, քանի որ կարծես թե ամեն ինչ մատնանշում է նրան, որ Ադրբեջանն է պատասխանատու հայկական եկեղեցու մոտ գտնվող գերեզմանատան վանդալիզմի համար։ Փաստաթղթում անդրադարձ կա նաև Հայաստանի կողմից հնչեցրած մեղադրանքին, ըստ որի Ադրբեջանը միտումնավոր երկու անգամ ռմբակոծել է Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին, այն մեջբերում է նաև Human Rights Watch-ի եզրակացությունը, ըստ որի այս հարձակումները եղել են միտումնավոր և որակվում են որպես ռազմական հանցագործություն, որը պետք է հետաքմվի։ Նշվում է նաև, որ Ադրբեջանի հերթին մեղադրել է հայկական ուժերին հրթիռակոծմամբ կրոնական կոթողներ վնասելու մեջ։ Հանձնաժողովը հիշեցնում է ՄԱԿ-ի կրթական, գիտական և մշակութային կառույցի նոյեմբերին հնչեցրած կոչն այս տարածքներում պատմամշակութային հուշարձանների պահպանման մասին, ուր առաջարկ կա նաև այստեղ ուղարկել առաքելություն պատմամշակութային ժառանգության գույքագրման համար։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։